Այս փոքրիկ աղջնակը ես եմ։ Արդեն 1 տարի է բնակվում եմ մանկատանը։ 5 տարեկան է, երբ հայրս մահացավ, իսկ մայրիկս մեկնեց արտերկիր գումար վաստակելու։ Արդյունքում ես հայտնվեցի մանկատանը։ Այնտեղ պայմանները լավ էին, աշխատակիցները հոգատար, սակայն մորը սպասում էի ամեն օր։ Այնուհետև ես տեղափոխվեցի խնամատար ընտանիք։ Խնամատարությունը կյանքի դժվարին իրավիճակում հայտնված երեխայի խնամքի և դաստիարակության ժամանակավոր կազմակերպումն է ոչ կենսաբանական ընտանիքում։ Իմ նոր խնամատար ծնողների սերն ու ջերմությունը անսահման էին։ Նրանց շնորհիվ ես ունեցա ուրախ մանկություն և իրականացրեցի իմ երազանքը։ Դարձա նկարչուհի։ Խնամատար ընտանիքից երեխան կարող է վերադառնալ կենսաբանական ընտանիք, երբ այնտեղ տեղի ունենում իրավիճակի դրական փոփոխություն։ Անցյալ տարի մայրիկս վերադարձավ։ Հիմա ես ապրում եմ նրա հետ, մեր տանը, բայց գիտեմ, որ ունեմ ևս երկու հարազատ ծնող, ովքեր ինձ սիրում են աշխարհի չափ։ Եթե ցանկանում եք դառնալ խնամատար ծնող և սեր ու ջերմություն պարգևել ընտանեկան խնամքից զրկված երեխաներին, դիմեք ձեր բնակության վայրի մարզպետարան, իսկ Երևան քաղաքում՝ քաղաքապետարան։